Քաղաքապետ Սամվել Բալասանյանը փետրվարի 16-ին հանդիպեց Գյումրու փողոցների ասֆալտապատումն իրականացնող շինարարական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Նախ ամփոփվեցին նախորդ տարվա կատարված աշխատանքների արդյունքները, ապա քննարկվեցին նոր անելիքները։ Քաղաքապետը նշեց, որ 2014-ի ասֆալտապատումից ու փոսանորոգման աշխատանքներից հիմնականում գոհ է, քանդվածները 2013-ի համեմատ քիչ էին։ Քաղաքապետարանը ասֆալտապատման համար 2015 թվականի բյուջեով հատկացրել է գրեթե նույնքան գումար, որքան նախորդ տարի։ Սամվել Բալասանյանը նաև նշեց, որ գումարներն ավելի շատ կապիտալ շինարարությանն են ուղղվելու, քան փոսալցումներին։ Քաղաքապետը ներկաներին փոխանցեց, որ ծրագրված է այս տարի նորոգել Ալեքսանդրովսկի փողոցը, 2015 թվականին նախատեսված է նաև Մայթերի նորոգում։ Առաջնահերթ նորոգվելու են Գարեգին Նժդե փողոցի Մայթերը Շառլ Ազնավուրի հրապարակից մինչև դատարանի շենքը։ Այս բոլոր աշխատանքների համար կհայտարարվեն մրցույթներ։ Երևանյանը իդեալական է, այսօր գնալ մի ադամ ճակ չտվես, մի ադամ բան չլավ, մի իշխանը հնարավոր է մենք Արագած փողոցը դնենք ճակալություն անպայման, որտեղ արդեն դեռ ճակեր կա։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը նշեց, եթե այսպես մնա կատարված ասֆալտի ճակատագիրը և ձնհալից հետո որևէ խնդիր չառաջանա, ապա փոսանորոգմանը հատկացված գումարներով ևս հիմնանորոգում կկատարվի։ Օրեր առաջ հայ ջրմուխ կոյուղի ընկերության գլխավոր տնօրեն և կառավարիչ Պատրիկ Լորենը հանդիպեց Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ, քննարկելու 2015 թվականի անելիքներն ու խնդիրները։ Խնդիրների մեջ առաջնային տեղում ջրամատակարարման ցանցի անցկացման հետևանքով փողոցներում առկա իրավիճակն է, որը պարբերաբար առաջացնում է բնակիչների դժգոհությունը, իսկ գարնանը խնդիրն առավել սուր է արտահայտվում։ Եղանակային պայմանների հետ կապված նախորդ տարվա ոչ բոլոր պայմանավորվածություններն են տվել ցանկալի արդյունք։ Քաղաքապետը հետաքրքրվեց, թե որքանով է իրատեսական ասիական բանկի ֆինանսավորմամբ ասֆալտապատման ծրագիրը։ Ձեզ են տալու ասֆալտապատման մեջ համաձայնվա չվիճակի մեջ է։ Ասիական բանկը կառավարության հետ բանակցում է, իրանք անընդհատ շահագրգռված են ասիական բանկը, որ անպայման այդ պրոյեկտը իրականանան։ Դա խնդրած ես, որ անպայման մեր կիսատ մնացած փողոցների ասֆալտապատում ամեն ինչ չծնեն։ Անդրադառնալով ջրամատակարարման ցանցի անցկացման հետևանքով քանդված կոնկրետ փողոցների ասֆալտապատմանը, հանդիպման ընթացքում պատասխանատուները ներկայացրեցին նաև այս տարվա անելիքները։ 2014 թվականին Գյումրու քաղաքապետի անմիջական հանձնարարությամբ ջրաշինարարների հետ անցկացվել են մի շարք բաց աշխատանքային խորհրդակցություններ, ավելի համակարգված աշխատելու և առկա թերությունների վերացման նպատակով։ Գյումրու քաղաքային զբոսայգում գտնվող նախկին թատրոնի շենքը ժողովրդական տունը Թումո կենտրոնին տրամադրելու հարցը հայտնվել էր որոշ հասարակական կազմակերպությունների ուշադրության կենտրոնում։ Ինչի հետ կապված լոգոս հասարակական կազմակերպությունը փետրվարի 19-ին մամուլի ասուլիս էր հրավիրել։ Պարզելու թե ինչ հիմքերով է, իրենց իսկ խոսքերով ասած, համայնքային սեփականության շենքը տրվել Թումոին։ Քանի որ շենքը համայնքապատկան կառույց է եւ համայնքի սեփականությունն է, մենք ակնկալում ենք, որ դա դառնա համայնքի քննարկման առարկան, ինչպես դա արվել է բազմաթիվ համայնքապատկան կառույցների համայնքային շենքերի պարագայում։ Իրականում ձևակերպումը, թե շենքը համայնքապատկան է ու հանձնվել է Թումոյին, սխալ է, քանի որ այն դեռևս չի գտնվում քաղաքապետարանի հաշվեկշռում։ Ավելին, որևէ կազմակերպության, այդ թվում Թումոյին, չի հանձնվել պարզ պատճառներով։ Հիշեցնենք, որ դեռ 2014 թվականի դեկտեմբերի 1-ին Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը ընդունել էր Թումո ստեղծարար տեխնոլոգիական կենտրոնի գործադիր տնօրեն Մարիլու Փապազյանին։ Առաջարկ էր ներկայացվել կենտրոնին հատկացնել թատրոնի նախկին շենքը, որին քաղաքապետը համաձայնել էր։ Կառավարության որոշումով դատարկվեց քաղաքապետարանը, բայց պայմանով, որ մենք պետք է 30 միլիոն տանք Շիրակ ընկերությանը, որպեսզի ինքը իրեն գույքը տեղափոխի եւ իրեն արտադրամիջոցները տեղափոխի եւ նոր շենք տրվի։ Կանգնել ենք այս թատրոնի շենքի վրա, շատ սիրել ենք, որովհետեւ ինքը ներկայացնում է Գյումրիի անցյալը, մշակույթը, լրջությունը, գեղեցկությունը եւ ուզում ենք այնպես վերականգնել թատրոնի շենքը, որ ինքը հպարտությունը լա եւ երեխաները այդտեղ սովորելից նաեւս կան իրենց անցյալի պատմություն։ Ներկաների շենքի մասին հստակ տեղեկատվություն հայտնեց Գյումրի քաղաքի գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանը եւ տեղեկացրեց, որ կառույցը կառավարության որոշմամբ թեև հատկացվել է Գյումրի քաղաքին, սակայն տեխնիկական որոշակի պատճառներով դեռ քաղաքի հաշվեկշռում չէ։
Այդ շինությունը ժամանակին եղել է Շիրակ հերոստը հանրային հերոստանգերությանը։ Այսինքն, երբ որ քաղաքը հարցրել է սպորտապետ դար քաղաքին, քաղաքի քարիքների համար օգտագործելու համար, Շիրակ հերոստանգերությունից այդ շենքը անցավ պետությանը, կառավարման վարչությանը։ Եթե կառավարության որոշում դուրս է գալ 2010 թվականին, որ այդ շենքը պետք է անձնվի ամենքի ներկատելության, պայմանագիրը ամեն ինչ պատրաստ է, որ մնացել է տեխնիկական հարցով, որովհետեւ մենք փոխանցենք համայնքի աշխատուժը։ Նկարչական դրոցի շենքը, քաղաքապետարանը գրեց, որ դիսի պաններ, ճանաչել քաղաքի քերական շահ, որտեղ էիք դուք բոլորը, որ մենք չկարողացանք տակավին այդ ամենքը մինչև մի անցկացնել, և բավականին ողբալի վիճակի մեջ այսօր ձեր նկարչական դրոց։ Շենքը խիստ վթարային, երկրորդը, պատմաճարտարապետական հուշարձան, այսինքն նրա արդակի տեսքը գոնե պահպանելը պարտադիր ստար է։ Ես այդ տպավորությունը ստացա մի քիչ կարակոմիտիկից ուղեցող ազատությունից։ Հենրիկ Գասպարյանը նաև տեղեկացրեց, որ երբ շենքը եղավ քաղաքի հաշվեկշռում ու արդեն Թումոյին հատկացնելու հարցը դրվեց, այդ ժամանակ անպայման կլինի նաև հանրային քննարկում։ Երբ փոխանցումը վերջնական ավարտված չէ, այս տեսակ քննարկումը ժամանակին չէ։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը փետրվարի 18-ին ընդունեց World Vision կազմակերպության Հայաստանի ընդհանուր ծրագրերի ղեկավար Շաղիկ Մարուխյանին։ Քաղաքապետը բարձր գնահատեց վերջին 2 տարիներին կազմակերպության հետ համատեղ աշխատանքը, նշելով, որ դրանք եղել են բավականին արդյունավետ ու տեսանելի։ Իր հերթին Շաղիկ Մարուխյանը շնորհակալություն հայտնեց քաղաքապետին համագործակցության անհրաժեշտ պայմանների ստեղծման և պատրաստակամության համար, որի շնորհիվ Գյումրիում հնարավոր է եղել իրականացնել բազմաթիվ ծրագրեր։ Խոսվեց նաև կազմակերպության ծրագրային փոփոխությունների մասին։ Հիմնականում եկել եմ ես ձեզ հանդիպելու անձամբ ես շնորհակալություն հայտնելու մեր կազմակերպության անունից, որովհետև Գյումրին եղել է մեր առաջին ծրագիրը կազմակերպության, դրանից հետո արդեն 14 տարբեր մարզերում գրասենյակներ բացեցինք։ Ես էլ շնորհակալ եմ ես աշխատանքի համար, որ մենք աշխատեցինք այս 2 տարվա ընթացքում, պատկերացրել եք, ծրագիրը իրականացրել ենք։ Անկախ փոփոխություններից կազմակերպության ներկայացուցիչներն ակնկալում են շարունակական համագործակցություն, ներկայացնելով նոր առաջարկներ։ Ըստ պատասխանատուների շատ կարևոր է, որ կարողանան տեղի երիտասարդների ուժերով ծրագրեր իրականացնել, եւ այդ հարցում ակնկալում են քաղաքապետի աջակցությունը։ Իմ խնդրանքս էր ձեզ ուղղակի, որ նաեւ այդ հարցում մեզ օժանդակեիք, որ երիտասարդները կարողանան ակտիվանալ, այդտեղ կազմակերպել ինչ-որ միջոցառումներ, որպեսզի գումարներ, ոնց որ հայթայթեն իրենց քաղաքի բարօրության համար։ Մենք իհարկե ամեն առումով կօգնենք, կողքից մենք կանք, մեր ծրագիրը շարունակվում է առաջիկա 5-6 տարին հաստատ Գյումրիում, բայց շինարարական աշխատանքներ այլևս չենք կարողանալու իրականացնել, սա է մեր հիմնական փոփոխությունը։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը պատրաստակամություն հայտնեց իր հնարավորությունների սահմաններում օժանդակել ծրագրերի իրականացմանը։ Առաջարկվեց ներկայացնել միջոցառումների 1 տարվա ծրագիրը, քննարկել և քաղաքապետարանի հետ համատեղ մշակել միջոցառումների միասնական ցանկ։ Քաղաքապետը World Vision-ին հորդորեց իրեն ծրագրերում ընդգրկել նաև Մուշ 2 նորակառույց թաղամասը։ Արաքսիա, Արմեն, Ասմիկ և Սերոժիկ ծառաների շնորհիվ փետրվարի 21-ին լրացավ Գյումրիում դաժանաբար սպանված Ավետիսյանների 7 հոգանոց ընտանիքի մահվան 40-րդ օրը։ Շիրակ գերեզմանատանը կատարվեց հոգեհանգստի կարգ։ Փետրվարի 25-ին Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը ընդունեց Ավետիսյանների հարազատներին։ Նրանց հետ քննարկվեցին գերեզմանի կառուցման ճարտարապետական էսքիզները։ Ազգականներին ներկայացվեցին գերեզմանների ավարտուն տեսքի մի քանի տարբերակներ, որոնք պետք է քննարկվեն նաև մյուս ազգականների հետ։ Հիշեցնենք, որ Գյումրու ավականին փետրվարի 6-ին իստում գումար հատկացրեց Ավետիսյան ընտանիքի մահացած անդամների հուղարկավորության հետագա արարողությունների կազմակերպման և գերեզմանի շինարարական աշխատանքների համար։ Ինչպես նաև այս նպատակով կծախսվի փոքրիկ Սերյոժա Ավետիսյանի անունով բացված հաշվեհամարին հանգանակված գումարը։ Հազալտից հետո միած սև լենտ, մոտ 12-ի չապ է արվում, դա էլ իմա սև լենտո լես ենք աչարում է մակուրս է։ Վրայից էլ դնում են գրանիտը մեր համագիկը նիպան մակուրս հայլուն հղկեց հակաց բարում։
Ավետիսյանների հարազատները խոստացան քննարկել ու ներկայացնել իրենց վերջնական որոշումը կապված գերեզմանոցի տեսքի հետ, իսկ աշխատանքները նախատեսվում է սկսել եղանակը տականալուն պես։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը ընդունել է Ռուսաստանի Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի անդամ խորհրդային միության հերոս գիտնական Արթուր Չիլինգարովի գլխավորած պատվիրակությանը, որի կազմում էին նաև ռուսական լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Քաղաքապետը նախ ողջունեց հայազգի մեծանուն գիտնականին բարձր գնահատելով Արթուր Չիլինգարովի անուրանալի ներդրումը ինչպես գիտության, այնպես էլ քաղաքականության մեջ։ Քաղաքապետը նաև կարևորեց մեծ գիտնականի դերը հայ և ռուս ժողովուրդների բազմադարյա բարեկամության ամրապնդման հարցում։ Արթուր Չիլինգարովը շնորհակալություն հայտնեց ջերմընդունելության և բարձր գնահատանքի համար։ Միաժամանակ նշելով, որ Գյումրի է եկել ցավակցելու հունվարի 19-ին տեղի ունեցած դաժան սպանության հետևանքով Ավետիսյանների ընտանիքի 7 անդամների մահվան կապակցությամբ։ Они знают и Сергеевич Лавров, у нас в Ярославле, да, вот, на это дело, он тоже очень переживает. Но со своей стороны, Артур Николаевич 27 числа встречается с Шойгу, с министром обороны. Да, ему тоже, как говорит, о военной части. А, может быть, чтобы военные тоже уделили внимание семье, дочерям. Для нас самое главное, что, в общем, совет старейший обратился на прокурора, нашему генеральному прокурору, а он к нашему прокурору, что, в общем, следствие было здесь, оставили здесь и судили здесь. Արթուր Չիլինգարովը նաև հետաքրքրվեց դեպքից հետո քաղաքում տիրող իրավիճակից, ինչինի պատասխան քաղաքապետ Սամվել Բալասանյանը նշեց, որ այս պահին առկա է գործի նախաքննության հետ կապված տեղեկատվության տրամադրման անհրաժեշտություն։ Արթուր Չիլինգարովը խոստացավ նշված հարցը բարձրացնել ռուսական կողմի մոտ։ Պատվիրակությունը նաև հանդիպել է Շիրակի մարզպետին և ծաղիկներ դրել Ավետիսյանների գերեզմաններին։ Փետրվարի 27-ին Գյումրու քաղաքապետարանում տեղի ունեցավ հանդիպում քննարկում ազգային ժողովի պատգամավորների հետ։ Գյումրու զարգացման ու նոր կարգավիճակի օրենսդրական առաջարկություն ներկայացնելու համար Գյումրու քաղաքապետը պաշտոնական քննարկման հրավեր էր ուղարկել ընդհանուր առմամբ ծնունդով Շիրակցի և Շիրակի մարզից ընտրված 12 պատգամավորի՝ Հեղինե Բիշարյանին, Մկրտիչ Մինասյանին, Աշոտ Աղաբաբյանին, Արման Սահակյանին, Նաիրա Կարապետյանին, Մուշեղ Պետոյանին, Սամվել Ֆարմանյանին, Հովանես Մարկարյանին, Մարտուն Գրիգորյանին, Սուքյաս Ավետիսյանին, Սամվել Նիկոյանին, ինչպես նաև Հրանտ Բագրատյանին և Շիրակի մարզպետ Ֆելիքս Թոլակյանին։ Քննարկմանը մասնակցեցին Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը, երկու փոխ քաղաքապետերը, Բաժնի Պետեր։ Հրավիրյալներից ներկային 3 պատգամավոր և Շիրակի փոխ մարզպետ Սերյան Պետրոսյանը։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը ներկայացրեց քննարկման առաջարկությունն ու կատարեց իր առաջարկները, ապա հնչեցին մասնակիցների կարծիքները։ 2 տարի ուսումնասիրություն կատարելուց հետո բնականաբար պետք է մի օր նման առաջարկություն կատարվեր, որպեսզի Գյումրի քաղաքը ունենար նոր կարգավիճակ իր զարգացման հետ կապված, որտեղ առանց նման կարգավիճակի ինձ թվում է, որ Գյումրին հնարավոր չի զարգացնել։ Այսինքն 3 կարևորագույն խնդիրներից առաջինը դա, ուրեմն մենք կարողանանք աշխատատեղեր ստեղծենք, երկրորդը տնակների ձերբազանենք և կարողանանք կանխել արտագաղթը։ Դրա համար 4 ուղղություն ենք ընտրել։ Ուրեմն 4 ուղղություններից մեկը դա պետական ներդրումային քաղաքաշինական կապիտալ ծրագրի իրականացումն է, երկրորդ արդային բարելավված քաղաքականության իրականացումը և տնակության սոցիալ, երրորդը տնակության սոցիալ-տնտեսական պայմանների բարելավման ծրագրի իրականացում և քաղաքաշինական և տնտեսական գործունեության շնորհակալի նպատակով համայնքի ապագանու իրավասությունների ընդլայնում։ Երկրորդ ամենակարևոր հարցը դա հարկային բարենպաս կարգականության հետ կարված խնդիրը։ Այստեղ նույնիսկ օրենքի ընդունման որևէ խնդիր կարող է չլինել, եթե մենք միայն ուրեմն եկամտահարկի հետ կապված առաջ քաշենք բյուջեի ընդունման ժամանակ հարցը, որովհետև տեսեք ինչ է ստացվում։ Հիմա մեր բյուջեն այսօրվա դրությամբ կազմում է 3,255,000,000 ընդամենը։ Այսինքն 4% աճ ենք տվել և մենք ստացել ենք այդպիսի բյուջե։ Դոտացիան, որը մենք ստանում ենք այդ երկրորդ էջի վրա, տեղեկանքի վրա հստակ կա, 2,224,000,000 է։
nu պատվիրված լիազորությունները եւ այլն եւ այլն սեփական եկամուտները ընդամենը կարող են հավաքել 1.155 միլիոն։ Իտեպ ասեմ, որ սեփական եկամուտները մենք կարողացանք կատարել 105%-ով, նույնիսկ ավել։ Եվ նույնիսկ ունեցանք 147 միլիոնի նույնիսկ հետագայան պաշտպան գումար, այսինքն դրանից հետո նաև ունեցանք այսպիսի գումար։ Այսպիսի հավաքագրում երբեք չի եղել Գյումրի քաղաքում։ Մոտավորապես 2 միլիարդից 521 միլիոն եկամտահարկ նորից հետ են տալիս պետության։ Հիմա տեսեք, կարելի պատգամավորել, եթե բյուջեի ընդունման ժամանակ առաջարկություն կատարվի, որ ասենք օրենք դա չեն ներկայացնում, գոնե առաջարկություն կատարվի, որ 521 միլիոնը նորից թողնեն քաղաքին եկամտահարկի տեսքով, սա Գյումրի քաղաքում մոտավորապես 5 փողոցի վերականգնման կապիտալ վերականգնման աշխատանք կարող ենք իրականացնել։ Աղբատար մեկենաներ մեզ նվիրեց, պարոն Սարգսյանը, դա հնարավորություն տվեց նաև մեզ, որ մենք աղբահանությունը մեր միջոցներով անենք, և այդ միջոցներով անելով մենք 190 միլիոնի փոխարեն այսօր ուրեմն ծախսում ենք ընդամենը 65-70 միլիոն գումար։ Սա հնարավորություն տվեց 2 փողոց կապիտալ նորոգել։ Մենք ավելացված արժեքի հարկը չենք կարող ուղղակի ասել, որ թողեք մեզ, այդպիսի տրամաբանություն չկա, այստեղ արդեն օրենք է պետք։ Եվ 4-րդ կետը քաղաքաշինական խնդիրները, որ ասում ամենաամեղ կետերից մեկն է, երևի մեր ի նկատի ունեցած այս ընդամենը առաջարկությունների մեջ, որ այստեղ մենք ուզում ենք, որպեսզի ավագանու լիազորությունները մեծացնենք։ Հիմա 1038 մարդ դուրս է մնում ընդհանուր ծրագրի։ Պետությունը պետք է իր վրաններով նաև աջակցի, որպեսզի մենք կարողանանք ձերբազարվել ծրագրերից խաղաղ։ Ես ուրեմն ունեմ 2 առաջարկություն, որը իհարկե օրենքի ուժ պետք է ստանա։ Դա առաջին այն է, որ մենք կարողանանք տնավների տակ եղած հողը, որը մենք իրավունք ունենք նվիրաբերելու բնակիչին, մենք կարողանանք բնակիչին նվիրաբերել։ Ես եմ միանում նաև ձեր խնդրանքին, ֆունդրի մարտային ժողովրդականավորներին, որը ստանալու նախաձեռնություն համաձայն և կառավարության հետ աշխատել։ Խնդիր է դրվում 521 միլիոն եկամտահարկի հետ վերադարձնելու և 150,000 ավելարժեքի հարկը սուբսիդիայի ձևով վերադարձնելու, միգուցե որևէ տեղ, որևէ բնակավայրում էական ազդեցություն չի ունենա 600 միլիոն դրամի ներդրումը, բայց Գյումրիում կարծում եմ և համոզված եմ, երկիսում եմ ձեր անհանգստությունը և կարծիքը, որ այդ 650 միլիոնը, 660 միլիոնը Գյումրին կբերի նշանակալի ազդեցություն, 2-3 փողոց կբարեկարգվի։ Մեր քաղաքի իրոք խոցաշատ քաղաք է, բազմաթիվ խնդիրներ կան Գյումրիից տարվում, և ես գտնում եմ, որ մենք ինքը մեծ համալիքում ենք, բոլորս համախմբված պետք է կազմակերպենք, աշխատենք, և վերջնականապես պետք է կարողանանք կառավարության իշխանության ուշադրությունը կենտրոնացնել Գյումրի քաղաքի վրա, և այն խնդիրները, որոնք որ Գյումրիում կան, բոլորս միասին կազմակերպած այդ հարցերը լուծումներ տալ։ Միանշանակ ես տեսանկյունից ողջունում եմ։ Շատ կարևոր փոփոխությունների մեկնարկ է տրվել Գյումրիում, նախև առաջ քաղաքում, մեր բոլորի սիրելի քաղաքում բարոյական մթնոլորտի առողջացմանն ու բաց, կարող եմ ես մասնակցություն դնալ այդ հարցին, և բյուջեի քննարկումների ժամանակ քննել, ակնկալել և խնդրել կառավարությանը, որ գտնվի այդ լուծումը քաղաքապետարանի հետ միջոցները թողնելու համար լրացիչ։Օրերը Շիրակի մարզպետի մոտ հրավիրվել էր ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող մարզային հանձնաժողովի Անդրանիկ նիստը։ Մարզում անցկացվելիք միջոցառումների զգալի մասը տեղի կունենան Գյումրի քաղաքում, որոնք կունենան գրական երաժշտական ուղղվածություն, կլինեն նաև ցուցահանդեսներ ու ֆիլմերի ցուցադրություններ։ Գյումրու քաղաքապետարանի ենթակայության մշակութային օջախներում արդեն քննարկվել և հաստատվել են միջոցառումները։ Գյումրու փոխքաղաքապետ Ռուբեն Սանոյանի խոսքերով, միջոցառումներում շեշտը դրվելու է ինչպես ցեղասպանության, դրան նախորդած ու հաջորդած ժամանակահատվածներում կատարված դեպքերի, այնպես էլ վերածննդի ուղղվածության վրա։ Մենք մեր ենթակառուցներին հրավիրեցինք խորհրդակցություն հազարական եղածպես 5 տներ վերածնում։ Շատ ճիշտ բան ես ասում, ես կարող եմ բառը ճիշտ բանչարեցի, այդ բառը իսկապես ճիշտ տենց է, որը վերածնում։ Գյումրու քաղաքապետարանի ենթակայության բոլոր մշակութային կառույցներում մինչև ապրիլի 24-ը և դրանից հետո կլինեն բազմապիսի միջոցառումներ։ Սրանով պայմանավորված Գյումրու քաղաքապետարանում արդեն տեղի էր ունեցել 2 հանդիպում քննարկում փոխքաղաքապետ Ռուբեն Սանոյանի գլխավորությամբ։ Քաղաքապետի հանձնարարությամբ ստեղծվել էր ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող աշխատանքային խումբ, որը կազմված էր մշակութային կառույցների տնօրեններից ու քաղաքապետարանի ներկայացուցիչներից։ Արդեն ավարտուն տեսքի է բերված միջոցառումների ցանկը, կատարված են նախապատրաստական աշխատանքներ։ Քաղաքապետարանի ենթակայության կառույցներում, երաժշտական արվեստի գեղարվեստի դպրոցներում, գրադարաններում ու թանգարաններում նախնական ծրագրով մարտ ամսից կմեկնարկեն ցեղասպանության 100-ամյակի միջոցառումները։
Դրանցում կընդգրկվեն երաժշտական ելույթներ, ցուցահանդեսներ եւ ներկայացումներ։ Նախատեսում է Ասլամազյան քույրերի պատկերասրահում առաջին անգամ ցուցադրել Մարիամ Ասլամազյանի Կոմիտաս ստեղծագործությունը։ Զորավարը շատ մեծ բաներ է այսօրվա Հայաստանի համար, այսօրվա կայացնելու համար, նա սիմվոլ եղավ հայ ժողովրդի համար, հետևաբար իմ կարծիքով նրա նկատմամբ վերաբերմունքը, հարգանքը, պատկառանքը և խոնարհումը շատ ավելի մեծ կդի լիներ։ Շնորհավոր ծնունդ է, մեծ զորավար, իրավի մեծ հայ զորավար Անդրանիկ Փաշա, գեներալ Օզանյան և հայ ազգի մեծագույն շնորհյալ հերոս զավակ։ Փետրվարի 25-ը զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդյան օրն է։ Մեծանուն զորավարի 150-ամյակի արթիվ պսակադրության արարողություն տեղի ունեցավ Գյումրիում նրա անունը կրող հրապարակում։ Գյումրու քաղաքապետարանի աշխատակիցները, ինչպես ամեն տարի, այս անգամ ևս Անդրանիկ Օզանյանի արձանի մոտ հարգանքի տուրք մատուցեցին ազգային ազատագրական պայքարի փառահեղ ուղի անցած զորավարին։ Ավելի քան 26 տարի է անցել 1988-ի աղետից, երբ մեր ծաղկուն քաղաքը լրջագույն խնդիրների բախվեց, կորցնելով իր տնտեսական պոտենցիալի և բնակֆոնդի մեծ մասը։ Խնդիրներ, որոնք առ այսօր լուծված չեն, չնայած իրականացված բազմաթիվ պետական և բարեգործական ծրագրերին։ Գյումրիում ներկայումս կա ավելի քան 3520 տնակ, որոնցից 2970-ը բնակեցված է։ Ավելի քան 9000 մեր համակաղակացիներ դեռևս ապրում են անմարդկային պայմաններում։ Գյումրիում կա 88 վթարային շենք, որոնցում բնակվում են մոտ 1000 ընտանիքներ։ Գյումրու փողոցների մոտ 70%-ը քանդված կամ կիսաքանդ վիճակում է։ Գործազրկության և աղքատության ցուցանիշները մեր քաղաքում գտնվում են անհանգստացնող բարձր մակարդակում։ Սրանք են այն հիմնախնդիրները, որոնք խոչընդոտում են մեր քաղաքի բնականոն զարգացմանը։ Ակնհայտ է, որ այս խնդիրների լուծման համար անհրաժեշտ են լուրջ ֆինանսներ։ Գյումրին իր ներկա կարգավիճակով և բյուջեով չի կարող նույնիսկ ոչ թե բեկում, այլև նկատելի տեղաշարժ ապահովել վերոնշյալ հարցերում։ Ազատ մնացած գումարով հնարավոր չէ և քաղաքի ընթացիկ խնդիրները լուծել և վերականգնել քաղաքը։ Նորմալ աղբահանություն, փողոցների լուսավորում, բարեկարգման աշխատանքներ, շենքերի տանիքների ու մուտքերի նորոգում, փոքր սոցիալական օգնություններ ծայրահեղ պայմաններում գտնվող մեր համակաղաքացիներին և տարեկան 1 կամ 2 փողոցների ասֆալտապատում։ Սա է այն առավելագույնը, որ հնարավոր է անել մեր քաղաքի միջոցներով։ Ինչը իհարկե չի կարող բավարարել ոչ ինձ և ոչ էլ ձեզ։ Որպես Գյումրու քաղաքապետ վստահ եմ, որ միայն ամենալայն կոնսոլիդացիայի ճանապարհով և պետական հստակ ծրագրերի իրագործմամբ է հնարավոր Գյումրու համար բեկումնային ու առաջանցիկ զարգացում ապահովել։ Իրավիճակն այնպիսին է, որ անհրաժեշտ է մարզային ու քաղաքային իշխանությունների, ազգային ժողովի պատգամավորների, ավականու անդամների, քաղաքացիական սեկտորի, հայրենակցական միությունների, մտավորականության և սփյուռքի մեր հայրենակիցների համախմբված աշխատանքը։ Խնդրի լուծումը տեսնում եմ Գյումրու նոր կարգավիճակի և ֆինանսավորման մեջ, ինչի հետ կապված անհրաժեշտ է հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել, որ բաց եմ ցանկացած առաջարկի և գաղափարի քննարկման համար։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյան։